Formica Production-ը Melkayatsn։ Զանգածած <zor> պետությունը <zor> սկսում է կօգտանվել, երբ կօգտվում է իր երաշխտությունը։ Կոնֆուցիոս ժողովրդական երկը պիտի ունենա իր բուն դեմքը։ Եվ նույն այդ ժողովրդական ողեդին, որի մասին որ դուք ասում եք, երիտասարդությունը դրա ցանկությունը ունի լսելու։ Ոչ մեկ չի կարող իրեն ասել, թե ինքը ինչ գրի կամ ինչ ստեղծագործի։ Եվ եթե մենք դա ունենանք այ գեղեցիկ լավ հայրենով, Sidomam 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 John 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 brother John այս երկերը շատ կան։ Մենք դրանց հետ ովև է առընչություն ունենք բացարձակապես։ Այդ կողմը ぼորը ինչ նշեցինք, որ կա նաև դասական ակադեմիկ յերաշտարվես, ամողջ հարցը ճաշակի մեջ է։ What of this? Եթերում ստորակետի հերթական թվարկումն է։ Այսօր խոսելու ենք յերաշտության մասին։ Առասարակ յերաշտան և մասնավորապես Հայաստանյան իրաճցման մասին, ինչպես է երաժշտական մթնոլորտը դիտվում Հայաստանում։ Եթե թույլ տաք, ես կսկսանայի ասել, նա ես կարծում եմ այսօր հայաստանյան երաժիշտները ճունեն իրենց հստակ դեմքն ու դիմագիծը մեծավ մասամբ։ Որովհետև մենք կորցրել ենք նախ բուն ազգային երաժշտության արմատները։ Միբան, որ մեզանից վերցրել են թուրքերը եւ կարողանում են փայլում կերպով ողել այսինքն լադային այն համակարգը, որ դարեր շառնակ ունեցել է հայ ժողովուրդը, որը պահպանված է առ այսօր եկեղեցական յераρχիան մեջ։ Մենք դրանց այդ ձևավորել իրենց այսպես կոճված թուրքերենով թուրք սանաթ մյուզիկ գոճված ģերբը, որը ասենք մոտավորապես ժողովրդական դասական ոճն է։ Այսօր Հայաստանի մեջ, չգիտեք, ինչ է կատարվում։ Օրինակ, ժողովրդական երգեր են մշակվում ջազային ակորդներ օգտագործելով։ Չես կարողանում հասկանալ, հայ երաժշտություն է դա, աֆրոամերիկյան երաժշտություն է կամ ինչ չէ։ Այս բոլորը խոգալիս են նրանից, որ մենք կորցրել ենք մեր ազգային բուն ոգին եւ գիտակցությունը, որի պատճառով հայտնվել ենք այս անօրոշության, երբ ոմանք գնում են մի ծայրահեղության ջազից հետո Ադրբեջա-Պարսկական այդ կլկլոցներով, այդ մուղամատներ օգտագործելով հայ երաժշտության մեջ եւ բունը կորցնելով մեր identitetն ինքնությունը երաժշտական իմաստով։ Շնորհակալություն։ Կիսու՞մ եք արդյոք Հայ Կոմիտասի մտահոգություններն ու կարծիքը։ Ոչ, այնքան։ Ես գտնում եմ, որ այսօր կարելի է մեր ազգային երաժշտությունը համատեղել եւ ջազային ակորդների հետ եւ որևէ սինթեզված ուրիշ արվեստի տարբեր բնույթի բնույթ գրող մեղեդիների հետ, որտեղ այսօր մի քիչ արագացել է ընթացքը ամեն ինչի։ Եվ նույն դին, ասին, եք, կլեսի, այդ ժորթական մեղեդին, որի մասին որ դուք ասում եք, այսօրվա երիտասարդությունը մի գուցե ավելի հաճիկով կլսի այդ նվագակցությամբ ջազային մի գուցե, եթե դա արվում է վորակյալ, եթե դա արվում է ճաշակով, իսկ ինչու՞ չէ։ Ա, գի Ainelim, ե գիれ կամբողջ խնդիրը որտեղ է եթե մենք խոսում ենք ժողովրդական երկի մասին ժողովրդական երկը պիտի ունենա իր բուն դեմքը Ամենապարզ օրինակը ձեզ բերեմ։ Այսօր թուրքերը իրենք են եվրոպական մշակումներով մատուցում թուրքերաշխտությունը, բայց այնտեղ կարողանում են բահել իրենց ազգային այնքան հստակ, որ զգում է իրենց ազգային արկայությունը եւ ոչ թե ջազի երիշխանությունը։ Բայց այսօր կարծեմ հայերը ավելի շատ են գողանում թուրքական թուրքական երկեր կամ թուրքեր հեքակական այդ խոսում է ինքնին մեր ժողվախտության մասին որ մենք չենք կարողանում ողել մեր այդ բայց նրանք էլ ողքում ենք ինչիք մերից օրինակ նիվալն ու Չելզունտալ մի հատ երկիչկա որ շատ պոպուլար է Զեյնաբի երկերը ներկում գիտեքինչ ես այդքան էլ ինչ անշակու մաքուր հայերարցուն կամ մաքուր турկերարցուն դա հասկացողություն չկա հራስարակ որևէ մշակույթ հարստանումը վերցնելով ոչ թե տալով հետիմա սովորենակ ամերիկյան անգլերենը շատ ավելի հարուստ է, քան բրիտիշը, որտեղ նա իսպաներենից էլա քաու, ֆրանսերենից էլ անգլերենից էլ: ամբողջ հարցը ճաշակի մեջ է: երբ որ նայում եք մեր եկեղեցիներին, ես ասենք կոմիտասի հավաքած երկերը, կարող եմ համեմատել մեր եկեղեցիների հետ: մեր եկեղեցիներում չկա ոչ մի ավելորտ պատճոցանք: ոչ մի ավելորտ, շատ խիստ է ամենից, շատ տրավամբանված եւ շատ ֆունկցիոնալ: բայց երբ որ դեն սկսում են վորնալով երկել կամ ծերասած այդ նեինիմներով, յելևեջներով երկել, դա անճաշակություն է, anthameli եւ կարվանսարայի երաշխություն։ Այդ դուք դեռ խոսքը նշեցիք, թե որ երկիրը որտեղից է ծնվում։ Այ հայաստանը հայկական երաշխությունն որտեղից է ծնվում։ Արևելք, կարևմուտք եւ արասարը որտեղից է ծնվում, եթե ծնվում։ Ես կուզեի նալիֆը նրան դրա այդ հարցին պատասխանեմ, որտեղ ինքը երաշիշտ է, ես նոտայել չգիտեմ։ Բայց դա չի հանգարում, կես հիասքանչ երկեր գրել։ Ամ սնվում ենք եւ եվրոպական երաշխտությունից եւ ասիական երաշխտությունից։ Նայած ով ինչպես ասում, ես որպես կոմպոզիտոր, ես գիտեմ ինձ ինչ ա հարկավոր, ես ինչպես պետք է օգտագործեմ այս կամ այն իմ ստեղծագործական մեջ՝ արևելք թե եվրոպում, ինչպես պետք է օգտագործեմ, բայց նորից եմ ասում, պետք է մեր հայկական ակունկներից հերոջը գնանք։ Եվ այնպիսի մեծագույն կոմպոզիտորներ, ինչպիսին է Կոմիտը ասա, Ինստուում է որ շատ պետք է նորp վերաբերվել ընդհանրապես կոմիտասին եւ ընդհանրապես իրեն ձեր չդալ։ Ինչպես մոցարտին չենք ձեր տալիս, բեթովենին չենք ձեր տալիս։ Նույն տիպի կոմիտասը, թողեք հանդիպ կոմիտասին, գրեք նոր ստեղծագործություններ, ինչ պատա։ Ռազմուս evanesces linking park system of down merlin mason եւ դասիկ այնակ մոցարտ կանասի հիմնականում մի խումբ մենակ դոգմա է դիտեմ հոշի բան հայկական չենք լսում ընկա рэփ alınս է մեր ժողովրդական երգերը արտասամանյան ավելի ոչ մի հայկական երաժշտություն չեմ նախընտրում հիմնականում փոփ ժողովրդական հայկական երաժշտություն չեմ լսում հայկական երաժշտություն ինչ-որ շորտեկան ռեփ։ Արտուր Մեծչար, Ռուբեն Հախվերդյան։ Ավել շատ արտեսանմաններ ցույց։ Կլասիկ ռոք։ Ծամսի ծամ Հայկակը։ Ալամասադրիան։ Փոփ, R&B, բաթի ռապից։ Ռապից։ Հայկակը շատ հատուկ է։ Մեր հայ բոլոր երգիչներին էլ սիրում եմ։ Հայկակը շողովրթական, հայկակը դա պես երաժշտություն չեմ սիմըսել, որտեվ չեմ գտնել որ դա լավ երաժշտություն է։ Հայկակը դա Чем синим, этос. Здоровтакан. Здоровтакан, или. Мы очень любим, уважаем, потому что у нас круче любой зарубежной музыки. А Armenian music, а like very օնակ նշվեց որ ջազ են լսում, ռոք են լսում։ երիտասարդությունը դրա ցանկությունը ունի լսելու։ Եվ որpիսի ինքը օտարալեզու երկիչների այերաշություն չլսի, մեր երկիչները դա ներկայացնում են հայերենով։ NAԵՎ դնելով էստեղ հայ ազգային ազգային հոգեբանություն են ներ, ներդերում այստեղ որն էլ երկգրողներ, այ երկիչներն էլ ներկայացնում են Հայերենների մասին այս խոսքը ովքերոր երկեր են գրում։ Այդրանցից սկսենք։ Ամենաառաջի հերթին, որ շեշտադրությունը ճիշտ դնեն, շատ-շատ բաստակավոր երկչույներ երկում են սխալ շեշտադրությամբ եւ երկիչներ դա մեծ ազakanչի դես նշում են որ հայրենով հայրենով գրեն եւ հայրենով ներկայացնեն հա բայց հայրենով եթե պրիմիտիվ երգ գրես ապսիդո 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 ջան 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 բադեր ջան այտենց երկերը շատ կան որ հայրենով ճիշտ է շեշտադրությունը բայց իդիոտիզմի է մտենում էլի այդ ամեն ինչը որ երաժշտությունը կարող ենք համարել ժամանակակից հայական երաժշտությունը ڇաթը ուրաստը երա երկ երկարվեստում առասարակ երաժշտություն երկարվեստ նորավիալ մենք կարող ոսերույթը ես երկարվեստով զբաղվում ես գիտեմ որ երկարվեստը մոտավորապես 80% ախպա 100%-անոց Ինչու է դպես Ինչու է դպես որովհետև փոքրականակ գավառական ռուսական գավառներից մեկն է Հայաստանը որովհետև մենք գետոիաբար ենք ապրում գետոի չափազանց ենք դառը միլիոն ու կեսը թե 2 միլիոն Դոք ինչա ուզում եք մենք հավասարվել ենք անգլացիների կամ ֆրանսիացիների Կարո ժամանակուն ու նույն ու մեր հանճարները արել չա, hơn, են ճարտարապետները կամ ասենք կոմիտասը դա հասկանալի է որովհետեւ նրանք եղել են հանճարներ բայց հիմա ես չեմ կարծում որ ասենք մենք կարող ենք տենց բան համաշխարային արվեստտալ ոնց որ մեր ասենք մոմիկնա եկեղեցիները սարքել կամ կոմիտասն այդ բանը արել երաժշտությունը հիմա մի տեսակ մանավանդ որ գլոբալիզացիայի բանա գնում տենդենսը շատ մեծ է սա ասֆալտումը ամեն ինչ Եվ խառնումը թածը չորի հետ, եւ դրանից օգտվում են միջակությունները, որ գտնում են գարշելի երկեր, որ այսօր երեք անգամ լսում է արհամարումը իր հայերեն լեզուն։ Հետո, կամի sense-man-ը, ես չեմ լեզվից հիմնականը խոսում, այլ երկրի նախարարը լեզ, լեզվական արժեքտա, չեսիկ բանաստեղծական նվան պետի ունենա իրա մեջ։ Ə, Շատ շատերը, որ խոսում են գրեհիկ ու Այլանդակ հայրենով, Նրանք ո amaçում են խոսել գրեգ կո այլանդակ ռուսերենով կամ անգլերենով այդ ամոթա իրան կանգար ցանկներեն վատ խոսեն։ Բայց հայերեն իրancs կարող են թույլ տալ ամեն տեսակ այլան այլանդակ բաներ ասել։ ա, Ուղակի որպես երաժշտագետ ու կոմպոզիտոր ես ու, մի քանի բառ եմ ուզում ասել այդ ձեր հարցի վերաբերյալ թե ինչ ենք մենք համարում ժամանակակից հայ յերաշտություն եթե ճիշտ հասկացա հարցը մենք հիմա խոսում ենք երկար վեստի մասին խոսում ենք فولկլորի դրսևորումների մասին եւ այդ կողմը ぼորով ինչ նշեցինք որ կա նաեւ դասական ակադեմիկ յերաշտար վեստ որի մասին իհարկե պետք է խոսել եւ որը փոքրինչ ուրիշ քնթիրներ ունի կան չե՞լսի կարևոր մշակութաբանական արժումը ցույց է ական կարևոր, որովհետև ական քրկրում շատ, ական ունկնդիր ունի, ցավոք սերտի գույց է։ Հա, բայց ընդհանուր արժումը շատ կարևոր հարց է եւ այն կարևոր խնդիրը, որ մենք հիմա ունենք մեր ժամանակակից երաժշտարվեստի մեջ, դա ոչ թե այնա, որ մենք فولկլորը չենք դրսեւորում կամ կա ազգային հատկանիշներն ենք կորցնում այդ երաժշտության մեջ, այլ կարելի է ասել ավելի հակառակը, որ մենք հոգ համակարգում ենք ստեղծագործում եւ դա է առաջնային խնդիրը կան երաժիշտներ որոնք այսօր էլ հոյակապ ձեւով մարմնավորում են թե فولկլորային ինտոնացիաներ թե եկեղեցական երաժշտության ինտոնացիաներ եւ այլն կան անուններ կարելի է ցնել բայց շատ քչեր կան ովքեր այդ ամenchով հանդերս նաեւ կարող են խոսել համաշխարային ձեզով եւ հավասարապես հասկանալի լինել նաեւ Հայաստանից դուրս կարելի է ասել եւ մակարդակի արումով ցեղակորտական, ապահովեն այդ մակարդակը, որเปզի նրանք կարողանան ներկայացնել ուրիշների կողքին նաեւ։ Դրանում է խնդիրը։ Մի փոքր այսպես ավելի գլոբալացնելով էս հարց, ես կարող եմ ասել, որ ամբողջ խնդիրը այսօր սկսվում է եւ ավարտվում հերոստատեսության հերոստա ալիքների սահմաններում ինչու եկեք ժամանակներով գնանք դեպի սովետական միություն, հա գույցուն ուներ ցենս, գույցուն ունային եթերաժամեր, գույցուն ուներ հատուկ, չգիտեմ, մարտիկ կոմիսիաներ, որոնք որոշում էին, թե ինչ երաշտություն պետք է ընդհանրապես եթեր հերարցակվի եւ ինչ պետք է լսի մարդը, որըսի կրթվի ճիշտ կարծում եմ են, որ ընդեղել կային իրենց այդպես չափազանց խիստ նորմերը որոնք այսօր այդքան էլ պետք չեն բայց ամեն դեպքում կարծում եմ որ հերոստատեսությունը այսօր պետք, պետք է պետք է որ այդ ցենզը մի փոքր գոնե թողի յուրականչուր երկիչ յուրականչուր կոմպոզիտոր յուրականչուր երկհան երևի ավելի ճիշտ կլինի այդպես ասել երկհան իրավունք ունի գրելու ինչ մտկով անցնում է հա ոչ մեկ չի կարող մեղադրել այդ մարդը ունի փոքր կրթություն մեծ կրթություն ունի ճաշակ ճունի ճաշակ ոչ մեկ չի կարող իրեն ասել թե ինքը ինչ գրի կամ ինչ ստեղծագործի կործրել ենք ճափանիշները, բայց ես ասեմ, այսօր հերոստատեսությունները բարձր բղավում են նրա մասին, որ հերոստատես հերո հերո հերոստատեսային հերո ծրագրերում շատ խոսվում են նրա մասին, որ ինչ ասես այսօր եթերում տեսնում ես, ինչ տեսահոլովակ, ինչ երկինք, երաշտություն։ Երբ հերթը հա հասնում է, այ երբ որ այն երկիջը, որը որ ինչ ասես երկում է, գալիս է հերոստատեսություն եւ առըչարկում է ինչ որ գումար, որปիսի այդ գումարով իր տեսահոլովակը ցուցադրեն, հերոստատեսությունը Փակում է իր բերանը, վերցնում է այդ տեսահոլովակը եւ ցույցադրում։ Այսինքն կոմերցիա, հասկացողությունը մտել է արդեն մեր այդ երկարվեստ կոչվածի մեջ եւ դարձել է այսօր շատ այսպես խառ, այսինքն ինչ ուզես, համարյա թե, ինչ ուզես կարող ես այսօր գումարով հերոստատեսությամբ ցույցադրել։ Եվ քանի որ մենք այսօր ճունենք շուկա, մեր շուկան շատ փոքր է, դուք միլիոն ու կեսի մասին խոսեցիք, այդ միլիոն ու կեսից շուկա հա գումար ծախսող կարելի համարել շատ փոքր տոկոսը եւ որտեղից պետք է գումարներ վաստակեն երկիչները, երկչուհիները, այն մարդիկ, ովքեր այսօր զբաղվում են երկարավեստով, այդ շուկայի վրա հիմնվելով հայկական։ Իսկ այդ շուկան այսօր հերոստատեսությամբ լսում է այն երաշտությունը եւ ենթադրենք, չգիտեմ, իրենց տանը կամ ինչ-որ ռեստորան, հա, դա էլ ունի իր գեղեցիկ, իր ճիշտ, իր ճաշակով մատուցման ձևը, չէ՞։ Այդ նույն վեց ու թ, վեց ու թ-ի մեջ այդ գեղեցիկ երկեր կան, լավ ստեղծագործություններ կան բայց այսօր հա այդ 6-8 հասկացողությունը մի գծի վրա է այսպես կանգնած եւ 6-8-ի n միեզրում կանգնած ամարդ, որին չես էլ ուզում լսես, չես էլ ուզում նա ես ուզում ճանա, չես էլ ուզում ճանաչես, այս միեզրին կանգնած ամարդը, որը ենթադրենք անուննա եւ Իրանից ինչ որ մի բան ներկայացնումա, բայց քանի որ այս մարդն էլ այն մարդն էլ հավասարաչափ ցույցադրվում են հերոստատեսությամբ, երբեմն նույնիսկ այն ծայրում կանգնած մարդը, որը ընդհանրապես Իրանից ոչ մի բան չի ներկայացնում, գումարի հաշվին ավելի շատ է ցույցադր Ո՞րն ճիշտ է ճիշտը սրանցից, ո՞րն է ավելի մաքուրը։ Արտասահմանում կարծեմ, եթե լավ այդ կլիպը բարերեմ չեմ սիրում, եւ առասար կլիպ հասկացողությունը չեմ ընդունում, բայց ասենք իչոր կլիպա, որը Իրանից ինչոր Alesti Arjek-ի վերջով ներկայացնում է, շատը դա են ծույց տալիս։ Իս մեզմոտ ասենք Դավիթ Ամալյանը վերջերս մի հատ երգերել է, որ շատ լավ երգեր եւ բարերը շատ բանաստեղծական երգեր, բայց ծույց են տալիս, որովհետեւ ասում եմ պետք է ինչոր գումար տաս որ ծույց տան հասեք հակառակ պրոցեսն է գնում, էլի կոմերցիայի մասին է խոսքը։ Նրանք շահում են այնտեղ, որ լավ բան են ծույցտալի։ Մարդիկ շատ են միացնում, չի այդ կանալը եւ այդ էլեկտրակայանության բողերը փակում է եւ այլն դրանով։ Իսկ դե մեզ մոտ պիտի փող տաս, որպեսզի ծույցտակին։ Լավ, ովքեր են որոշում, որն է ворակալ երաշխտությունը, որը պիտի ավելի շատ լծվի։ Ովքեր են այդ շապանիչները, հիմա կարողն են ու ձևավորողները, որոնցով էլ պիտի ստերևորտին ընդհանրումը, որ մշակվեր մշակութային երաշխտական քաղաքակացու նկատի ցենզուրան։ Ինչ ո՞ւմ է ամբողջ աշխարհը այս անկումը կատարվում։ Եվ բոլոր հերոստատեսությունները եւ բոլոր երկրները ունեն այս խնդիրը։ Դուք ասում եք մենք փոքր ենք, բայց Ռուսաստանը շատ ավելի մեծ հսկա է, բայց այսօր ճունի ճունի այն voraka, որը կուզենայինք։ Իսկ ինչը վերաբերում է ցենզուրային, ապա ցենզուրայի ժամանակ մենք մողոքում ենք ցենզուրայի լինելուց, անզինս Ռուբեն Աղվերդյանը գիտի ինչա նշանակում որ իր երկերն էին արկելում իրեն հետապնդում են եթե ամեն ինչը տեսնելով մենք այն ժամանակ նրանք երազում են երբ պիտի լինի ազատություն երկի արվեստի ազատություն լինի Ես շեշտեցի որ կար ծայրահեղություն այս համակարգի մեջ ու դրան չեմ բողնակից բայց ինչ որ ցենս պետք է լինի Հիմա այսօր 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 մենք ձղալի բաներ կատարվում, որ ասենք տਾਕից ապրանքը այն ժամանակ համա մարտիք ասենք տਾਕից էին այդ իմ ես երել լսում։ Հիմա հիմա նույն բանն է, նույն տենդենսը կատար։ Ես ասեմ, ինչքան TV-ն շատ է ցույց տալիս ինտերնետի արկայությունը բերես նրան, որ անդերգ્રાունդ երաժշտությունը այսօր մեծ վերելք ա ունենում։ Բան կեր ձեզ ասեմ, որպես հիմա մանկապատնական ավելի աշխատանքներ անելով, ես ձեզ ասեմ, տենդենսը երիտասարդների Լավ գիրտ երիտասարդները ցգտում են դեպի լավ իրաշտություն։ Ուսումնասիրելով եւ ակունքայինը, ես ձեզ ասեմ, շատ մեծ եթարկրություն կա երեխաների եւ կոմիտասի հանդեպ եւ հոգեվոր իրաշտության հանդեպ։ Եվ դա ելյումա նրան, որ ժանրերի խառնելու դեպքում մենք ունենում ենք նոր ժանրեր, մենք էվոլյուցիա ենք ունենում իրաշտության։ Չի կարելի ասել, որ մենանք ակունքներում չունենանք նորը, եւ ունենալով միա նշանակ եւ ունենալով արտասամանյան գույցը դա նեգրական ераշտությունն է գույցը դա իսպանական լատինականն է կամ էսկիմոսների ераշտություն լինի բայց ամեն դեպքում սիմբիոզ է լինում Բայ, եւ այություն, բայց Ռեչարդսն եւ Սթիվի Վոնդերնը երկում են Ավեմարիա բոլորովին տարբեր ձեվերով բայց երկուսներ երկում են սրտով ու երկուսի լսելուց է հուզում ես ոնց որ ասենք օպերայի երկիչներից ով է որ մեր անվան այդնի Պավառոց։ Պավառոց, եւ պավառոտինն է երկում, նույն երկը, ռեչարժելն է երկում նույն երկը։ Դա աուգս դարձած միջազգային երաշխտություն adaptation, դա բոլոր ամբողջ երկրագնդի արժեքն է։ Եվ եթե մենք դա ունենանք այ գեղեցիկ լավ հայրենով, ես կարող եմ վստահ assurance, որ դա հայկական երաշխտություն է։ Այո, այո, մեր ժամանակը սպառվում է թեման ցավալունը։ Շտորակալություն, այսքանը, եթերում աստղակետներ կհանդիպենք։